Այս կյանքու չար մարդի շատ կան, բնազդով ապրու վիշապի նման, մտածելով թե անմահ անպարտեն, ու չեն գիտակցում, որ մեր գիտակ են, սրտները լի է սուտ ու կեղծիքով, մարդկանց հետ The
ժող կնեբացել ձերդեն դարները, ինչն է պաճարը, որ լինում եք չար, ինչու եք կյանքում ապրում անարդար, հետ կան եք չարից քանի դեպ ուշ չէ, բարի ապրեցեք կյանքը շատ կարճ է, ինչն է պաճարը, որ լինում եք չար, ինչու եք կյանքում ապրում անարդար, հետ կան եք չարից քանի դեպ ուշ չէ, բարի ապրեցեք կյանքը շատ կարճ է, հայրը, որ երկինս ես, Սուրբ Եղիշը։